Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ինչ է ասում այդ մասին, օրնում է ձեզ։ Եվ ժողովուրդը ծամենում է։ Ժողովուրդը ստերության ես կա կտամացեմ։ Ժողովուրդը ստերության հրապարակում ձեր անունը հնչեցնում է, բայց դուք ասել եք, եթե վերապարնել օրնում, հիմա վերապարը օրնում է այդ ճանապարը եւ ձեզ որպես թեկնածու տեսնում է եւ ինչպես է լինելու։ Այսինքն շատ լավ են լինելու։ Անունակարգվելու, չէ, ինչպես է կանոնակարգվում։ Շատ ընտիր ձևով։ Այդ ընտիր ձևով օրնելը ներողություն վերապարը։ Վերապարը ամեն օր էլ ինձ օրնում է։ Չէ, վարչապետ որպես տեխնատու։ Եղեք ջան, սպասեք մի հարցնամ, որը ձեզ հետաքրքրում է։ Վարչապետ չունենք։ Սրբազան, դուք հնարավոր է որ հրաժարվեք Կանադայի քաղաքացիությունից։ Մենք վարչապետ չունենք։ Բամ դեմ եք պայքարում եթե ունենք։ Բա եթե ու հրաժարականություն ունենք։ Ինչ եք ուզում փոխել։ Հարցում եմ չունեմ։ Ձեզ հետաքրքրող հարցին եմ մոտենում։ Եթե ուզում լսեք, սպասեք։ Սրբազան, հնարավոր է հրաժարվեք Կանադայի քաղաքացիությունից։ Կանադայի քաղաքացիությունը ինձ համար սոսկ հաստաթուղթը, հանցաթուղթը եւ վկայությունը, որ ես այդ երկրում ապրել եմ եւ շատ շնորհակալ եմ, որ ապրել եմ։ Եվ նաեւ այդ վկայականը կամ անձնագիր ինձ տրվելը եւ որպես ծառայություն, ոչ թե ծառայության դիմաց, այլ այնտեղ լինելու որպես հոգեոր առաջնորդ, պահանջված բոլոր օրինական ճանապարներով մեր երկրի պես չակերտավոր ասած աղբերությամբ չի տրվում ոչ մի բան։ Ուրեմն համբերեք, Կանադայի քաղաքացիությունը ինձ համար միայն այդ արժեքն ունի, թեպետ ես մեծ գնահատանք ու շնորհակալություն ունեմ այդ երկրում, բազմաթիվ ընկերներ ունեմ, մտերիմներ ունեմ, թե հայ համայնքում հրաշալի մարդիկ հազարավոր, եւ թե կանադական հասարակական ու քաղաքական ու կրոնական շրջանակներում ամեն վարքյան այն ինչ որ կպահանջի իմ սեփական երկրին, Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը, որը չարիքի ձեռքով դարձավ այսօր հերավորություն մեզ համար, այսպես բնութագրեմ, ինչ որ անհրաժեշտ է եւ կա, որ կծառայի այդ նպատակին, ես ոչ միայն հրաժարվելու եմ պատրաստ, այլ նաեւ ինքս ինձ հանձնելու այն ինչ որ անում եմ այսօր փողոցում, չլսված ու չտեսնված ձեզ համար, որ եպիսկոպոս կամ արքեպիսկոպոս կարող է դուրս գալ փողոց, դա արդեն բավարար կլինի։ Երկրորդ, ես ժամանակի մի երգ եմ գրել, որը հնչում է երբեմն փողոցում, եւ այդ երգը սուտ չի, իմ կյանքի համոզմունքն է։ Ողջույն Հայաստան, դու իմ սեր, իմ կյանքից առավել ես միշտ քեզ եմ սիրել։ Ով եմ ես առանց քեզ, իմ երկիր օրտնաբեր։ Եվ թող ամեն մարդ մտածի դրա մասին, հետեւաբար Կանադայի քաղաքացիություն կամ տիեզերքի քաղաքացիությունը որևէ նշանակություն չունի ինձ համար այդ իմաստով։ Հրաժարվելը պետք է, հրաժարվեմ, չհրաժարվելը պետք, չեմ հրաժարվի, մեր ճանապարհը ուղիղ ընթացքը, ինչ պահանջվածը դա էլ կլինի։ Վեապարը ամեն օր ինձ օրտնում է, ամեն օր, ամեն ժամ։ Հարթակում իրենք կտեսնենք, եւ մյուս սրբազանները, որոնք օրինակ Տավուշում ձեզ այցելում էին, այստեղ հարթակ կբարձրանան։ Անի ջան, հարթակ նախ չկա, որ որևէ մեկին տեսնենք։ Երկրորդ, մեր եկեղեցու ազատությունը այնքան ընդարձակ ու լայնը, այնքան գեղեցիկ ու սիրունը, որ ամեն մեկը ինքն է որոշում ինչպես։ Վեապարը առավել եւս ամենայն հայոց հայրապետ լինելով, ինքն է որոշում իր գործողությունները, եւ որևէ մեկը ոչ ազդում է, ոչ կարող է ազդել։ Հետևաբար այդ հարցը անընդհատ տալով ոչ մի, ինչ ասեմ, ոչ մի բանը չի ծառայում ուղակի։ Երբ որոշում կլինի, որոշում չի լինի, դուք էլ կտեսնեք։ Իսկ մնացածը Տիկին Սերյանյանին ես կիրանցում ասել եմ, տիրոջ կամքնը, մարդիկ չեն հավատում այս բաներին, տիրոջ կամքնը, որ
տանում հասցնում է մարդուն այն այն հանգրվանին, ինչ որ իրեն է հաճելի, ոչ թե մեզ։ Իսկ եթե այդ թեմայով խոսում ենք օրինականության մասին, այսօրվա վարչապետը բարձրագույն կրթություն չունի։ Չունի, եւ առանց բարձրագույն կրթության փաստաթղթի դարձել է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Եթե պահանջված չի, ես չգիտեմ օրենքը, բայց մեր գյուղապետերին գործից հանել են զուտ այդ փաստաթուղթը չունենալու համար։ Մարզպետարանները մարդկանց բաժնի վարիչ եւ այլ բարձր պաշտոնների չեն ընդունում զուտ բարձրագույն կրթության վկայական չունենալու համար։ Հիմա դա ինչպես է տեղի ունեցել այս երկրում, ես զարմանում եմ։ Որոշները հիմա սովորում են հեռակա, այո, ստանալ։ Հասկացա, բայց օրինախախտում է, չէ՞, տեղի ունեցել։ Իհարկե։ Հետևաբար, հետևաբար ճգնաժամային այսպիսի ծանր վիճակում եւ պահանջված ինչ որ արմատական իմաստով փոփոխությունների վիճակում, եթե տիրոջ կամքն է, որ ամեն ինչ գնա իր ուզելու ճանապարհով, այդպես էլ լինելու է, ոչ մի խնդիր չկա դրա մեջ։ Ամեն դեպքում սրբաց։ Վայ, արդեն շատ եք հարց տալի, ես խնդրում եմ, եթե ուզում եք զրուցենք, կզրուցենք։ Ես պատասխանեցի։ Չէ, ուրիշ բան եմ ասում, դա խանգարելու է։ Շատ ավելին ասեցի, խանգարելու է ձեզ։ Հայաստանի Հանրապետության ներկայիս գործող վարչապետը խախտել է օրենքը, ինձ թվում է, ես կարծում եմ, որ այդպես է, կարող եմ գնալ հետ նայել կամ իրավաբանները կասեն, առանց բարձրագույն կրթության վկայական ունենալ դարձել է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Սահմանության խախտում է սա, թե չէ, խնդրում եմ ճշտեն իրավաբանները, ներկայացնեն։ Հա, բայց եթե մեկը խախտել է, մենք էլ չպետք է խախտենք։ Դրա մասին չի խոսքը, ուրիշ բան եմ ասում։ Բայց պատասխանեց։ Վահե, ինչ ես ուզում ինձ ասել։ Վահե, պատասխանեց։ Շնորհակալ եմ, գործընկերներ ջան, սրբազան, ջան։ Մի րոպե, ձեր միությունը չի, ձեր միությունը բոլորի միությունն է։ Եթե սա սեփականատիրական ձեռնարկություն է, ուրիշ հարց, բայց դրա մասին չի խոսքը։ Վերստին ու կրկին ասում եմ, Հայաստանի Հանրապետության օրենքները ամբողջությամբ խախտվել են, խախտվում են եւ մինչեւ այսօր ոտնահարվում են եւ ըստ էության չեն գործում ներկայիս իշխանության օրոք։ Արձանագրված նույնիսկ եղելություններն ու իրադարձությունները ընդ որում Արցախի Հանրապետության երաշխավոր լինելու հանգամանքն ու գաղափարը եւս չի գործել, ամենամեծ հանցանքը։ Սրա մասին է խոսքը եւ վերջում մեր տիրոջ խոսքն ասեմ, ոչ թե մարդն օրենքի համար, այլ օրենքն է մարդու համար։